ca ink mer, mec tsvat che ink, bats asvas mes tsanachumer, asvas mes gider, yev mer anunere grila kyanki girki mech, ornyala nra surp anuna. Yes pidi khoski hamar vorpes bnaban kartam 126 samusits 126 samus entamine 6 hamar a pidi kartam bolore yev mer ushadrutyun pidi darsnenk 5-6 khoskeri vra. Yev tere Sioni gerutyunu dartsuts yeras tesnoneru pes yeghank. Այն ժամանակ մեր բերանը խնդրությունով լեցվեցավ ու մեր լեզուն ծնտրությունով։ Այն ժամանակ հեթանոսների մեջսին թե Տերը ասոնց համար մեծ բաներ երավ, Տերը մեզի համար մեծ բաներ երավ ու մենք ուրախացանք։ Մեծ բաներ արելա մեզ համար Տերը, թե չի արե։ Մեր անունները գրելա կենաց գրքի մեջ, փառք Տիրոջը, ով Տեր դարձուր մեր գերությունը հարավի առուներու պես։ Հիմա այս երկու խոսքի վրա եմ ուզում, որ մենք կանգառնենք, անոնք, որ արդյունքով կցանեն, ցնտությունով կհնձեն, ան որ լալով կերթա, ցանելու սերմը տանելով, անշուշտ ցնտությամբ ետ պիտի դառնա, իր ծորենի խուրցերը բերելով։ Նորից եմ կարդում, սիրելի եղբայրներ քուրեր, անոնք, որ արդյունքով կցանեն, ցնտությունով կհնձեն, ան որ լալով կերթա, ցանելու սերմը տանելով, անշուշտ ցնտությամբ ետ պիտի դառնա, իր ծորենի խուրցերը բերելով։ Սիրելի եղբայրներ քուրեր, մենք իհարկե պիտի հասկանում ենք, որ այստեղ գիտենք, որ ասենք կա օրենք ցանելու և հնձելու վերաբերյալ, օրենք գոյություն ունի։ Ասոխոս կասմա, ինչ որ ցանեք, այն էլ պիտի հնձեք։ Եվ հետաքրքիր է, որ այստեղ ասում է, որ ան որ արդյունքով կցանեն, ցնտությունով կհնձեն։ Բայց ինչ է նշանակում ցանել։ Ցանել, ասենք, եթե մենք նայենք ֆիզիկական իմաստով և հոգևոր իմաստով։ Ֆիզիկական իմաստով ցանելը մենք բոլորս հասկանում ենք, որ սերմը ցանել, սերմը շախտալ և սպասել, որ ժամանակին այդ սերմը պիտի աճի և ավելցուկով ետ պի վերադառնա։ Եթե ծորեն ես ցանել, ծորեն պիտի հնձես, եթե գարի ես ցանել, գարի պիտի հնձես, ինչ որ ցանել ես, մի խոսքով պիտի հնձես։ Բայց հոգևոր ցանելը որնա, հոգևոր սերմեր ցանելը որնա։ Հոգևոր սերմեր ցանելը դառնա է, որ երբ որ մենք Աստծուն հաճելի ձևով բարի գործ ենք անում, երբ որ մեր արածը հոգևոր իմաստով Տիրոջը հաճելի է լինում։ Իհարկե մենք կարող ենք ցանել էլի, կարծես թե բարի, բայց այդ նպաստի մեր փառքի համար լինի և դա Աստծուն հաճելի սերմ չլինի։ Հաճելի սերմը նա է Տիրոջ, երբ որ մենք ցանում ենք Աստծո խոսքի համեմատ, բարի գործ ենք անում, կամ որևէ մի այլ բան մեկին ողորմություն ենք անում, կամ մի ուրիշ բան Աստծո խոսքի համեմատ։ Բայց սերմերի մեջ, սիրելի եղբայրներ քուրեր, կան տարբերություններ։ Ես օրինակ երբեմն լսել եմ, որ ասում են, այսինչ տեղի սերմը կարտոշկի շատ լավնա, պետի գնամ մնդեղից սերմ առնեմ բերեմ։ Եվ լավ սերմը նաև թանկ արժե։ Ուրեմն սերմերի մեջ կա տարբերություններ, կա լավ սերմ, կա ավելի լավ սերմ, կա ամենա թանկ սերմ և ավելին կարող ենք ասել։ Հիմա սիրելիներս, եթե մի բան քո համար թանկ է, եթե մի բան քո համար շատ թանկ է, դա արդեն քո համար դառնում է գանձ։
քո համար դառնում է գանձ։ Սերմ արժեք չունի, եթե նա քո ձեռքում է, եթե դու չես ցանել նա։ Դա որևէ արժեք չունի, բայց երբ որ դու սկսում ես ցանել, նա արժեք է ձեռք բերում։ Երբ որ մենք այն տալիս ենք, սերմը, երբ որ մենք ցանում ենք, մենք ակնկալում ենք, որ այդ սերմը պետք է պտուղ տա։ Ու երբ որ մենք տալիս ենք ամենաթանկ սերմը, ամենաթանկ սերմը, կարճ ասած, երբ որ մենք գանձն ենք տալիս, անպայման ակնկալիք կա, որ պտուղ պիտի տա, անշուշտ դա անպայման պտուղ պիտի տա։ Բայց երբ որ մենք տալիս ենք ամենաթանկը, ամենաթանկ սերմը կամ գանձը, մենք ուզում ենք լացել։ Ինչու՞։ Դրա համար ասում է, ան որ արցունքով կցանի, ցնծությունով կհնձի։ Եթե մի բան քո համար շատ թանկ է, եթե մի բան քո համար գանձ է, այդ գանձը տալ ուրիշի կամ ցանել այդ գանձը, դա քո համար կարծես արցունք է բերում, դա քո համար թանկ է։ Թանկ բանը նվիրելը հեշտ չի, եղբայրներ քուրեր։ Թանկ բանը ուրիշի տալը, թանկ բանը ցանելը, դա հեշտ բան չի, դրա համար արցունքով ցանելը, նայա, երբ որ դու իրոք ասենք, այդ արցունքով ցանում ես, գանձը կարող ես միայն արցունքով ցանել, ամենալավ սերմը, ամենալավը միայն կարող ես ցանել արցունքով, իսկ այն ինչ որ քեզ համար պիտանի չի, սերմ է էլի, բայց անպիտան սերմ է, դրա համար արցունքը դու չես թափում։ Դրա համար սիրելի եղբայրներ քուրեր, նրանք, որ արցունքով են ցանում, այսինքն նրանք, որոնք ամենալավ սերմն են տալիս, ամենաբարի, ամենալավ գերագույն սերմն է, գանձն են տալիս, նրանք գրած է ցնծությունով են հնձում։ Այո, նրանք ցնծությունով են հնձում։ Ան որ լալով կերթա, ցանելու սերմը տանելով, անշուշտ ցնծությամբ ետ պիտի դառնա, իր ծորենի խորցերը բերելով։ Եղբայրներ քուրեր, Տերը իրավունք ունի մեզանից պահանջելու ամենաթանկը։ Ինչու՞։ Որտև ինքը ամենաթանկը տվեց մեզ։ Ինքը իր թանկագին որդին մեզ տվեց, մեզ նվիրեց։ Ուրեմն նմանապես ինքը մեզանից իրավունք ունի պահանջել ամենաթանկը։ Եղբայրներ քուրեր, երրորդ թագավորած, երրորդ գլխի մեջ, երրորդ թագավորած երրորդ գլխի մեջ, երրորդ թագավորած երրորդ գլխում մենք արդում ենք Սողոմոնի մասին, որ Սողոմոնը, ես հետ կարդամ այդ տեղը, երբ որ Սողոմոնը զոհարեց, երրորդ թագավորած երրորդ գլուխ, ուրեմն 4-5 խոսքերը։ Եվ թագավորը Գաբաւոն գնաց, որպեսզի հոն զոհ մատուցանե, քանզի մեծ բարձր տեղը Անիկա էր։ Սողոմոն այն սեղանի վրա 1000 ողջակեզ զոհեց։ Եվ Գաբաւոնի մեջ Տերը Սողոմոնի երևցավ գիշերով, գիշերվա երազով և ասված սավ, բան մը խնդրե, որ քեզի տամ։ Սողոմոնը 1000 ողջակեզ զոհեց, բավական էր 1 ողջակեզը, բայց Սողոմոնը 1000-ը զոհեց։ Եվ շատ հետաքրքիր է, սիրելիներս, եթե մեկ ընդեղ կողքի նլեր, մի հատ ասենք բիզնեսի մարդ էր, կասեր այ մարդ, այս Սողոմոնը, այս ինչ անում, վաղը ինքը բանը, բանիկը ենթարկվի են, որ ասում են, բանկրոտի կենթարկվի, 1000 հատ զոհ բերեց, հետո ինչ անելու բադրանից հետո։ Կասեմ, չէ, Սողոմոնը խելացի մարդ չի։ Բայց մենք տեսնում ենք, որ եղբայրներ քուրեր, Սողոմոնը 1000 զոհ բերեց, և դրա համար այդ էր պատճառը, որ Աստված Գաբաւոնի մեջ Սողոմոնի երևացավ և ասեց, խնդրի ինչ որ ուզում ես,
Marti gerpor yerazn testum iran ken astus khntrum. Bats estegh meng testum enk vor Astvats Solomonin asets khntri inch vor uzum es. De Solomon chuzets voch harastutyun voch park. Apa Solomon inch uzes tirochits. Yev Solomon ter 9-rd khoskum kartum enk vor asets kho tsarayit imastun sirt tur. Որպեսի քո ժողովուրդը դատե ու բարին ու չարը որոշե, որտեղ քո ժողովուրդը շատ շատ է, ով կարող այդ ժողովրդին դատի, իմաստուն սիրտ խնդրեց։ Եվ Տերն էլ ասեց 11 համարում, եւ Աստված անորը ասավ, որտեղ այս բանը խնդրեցիր, ու քեզի շատ օրեր չխնդրեցիր, որտեղ այս բանը խնդրեցիր, ասին ինչ խնդրեցիր, որտեղ իմաստուն սիրտ խնդրեցիր, ու քեզի շատ օրեր չխնդրեցիր, ու քեզի հարստություն չխնդրեցիր, ու քո թշնամիներ թոքին չխնդրեցիր, ապա իրավունքը իմանալու իմաստություն խնդրեցիր, ուշադրություն դարձրեք, որ ասում է թշնամիների ու թոքին չխնդրեցիր։ Շատ հաճախ մենք միգուցե եղել է մեկը, որ աղոթել է Տեր Աստված, այդ Ալիևին մի բան արա, Էրդողանին մի բան արա, թող մեռնեն գնան, մեզի այսպես բան չանեն, բայց այստեղ Տեր ասում է, որ թշնամիների թոքին չխնդրեցիր։ Եղբաներ քուրեր, եւ դրա համար Աստված Սողոմոնին տվեց, այն տվեց այն իմաստուն սիրտ, եւ դրա հետ միասին նաեւ հարստություն ու փառք էլ տվեց, որովհետեւ Սողոմոնը տվեց իր թանկագինը, Սողոմոնը ասենք չպահեց Աստուց։ Բայց շատ հետաքրքիր է, եղբաներ քուրեր, նրանք, որոնք որ մտածում էին, որ Սողոմոնը բանկրոտի կընթարկվի, մենք միգուցե 3 տարի կամ միգուցե մի քիչ ավելի շատ կամ քիչ, հետո մենք տեսնում ենք արդեն 8-րդ գլխի 62-63 համարում ենք կարդում, նույն 3-րդ թագավորած 8-րդ գլուխ 62-63, եւ թագավորը բոլոր Իսրայել անուն հետ տիրոջը արջև զոհեր մատուցեցին, ես Սողոմոն տիրոջը մատուցած խաղաղության զոհին համար 22,000 արճար, 22,000 արճար, ուրեմն ու 120,000 ոշխար զոհերավ, եւ թագավոր ու բոլոր Իսրայելի որդիները տիրոջ տանը նավակաթիքերին։ Ուրեմն տեսեք, եթե այն ժամանակ 1000 հատեր զոհե, հիմա ինչքան զոհեց, 120,000 ոշխար, եւ 22,000 բան զոհեց, արճար։ Այսինքն ինչ եղավ, եղբաներ քուրեր, Սողոմոնը ինչ որ ցանեց, ավել ցուկով շատ ընձեց, դրա համար սիրելիներս ասում ով որ արդյունքով ա սերմը ցանում, այն ինչ որ քեզ համար թանկ ա, այն ինչ որ դու պետի տաս, դա քո համար թանկ ա, եւ եթե դու արդյունքով ես ցանում, ցնտությունով ես ընձում, եղբաներ քուրեր, մենք տեսնում ենք, որ եթե դու մի բան, երբ դու մի բան տալիս ես, դու մի բան տեսնում ես եւ դրա համար անում ես, դա հավատ չի, հավատքը նա, երբ որ չես տեսնում։ Սողոմոնը չէր տեսնում, թե ինչ պիտի լինի հետագայում, բայց նա հավատում էր Աստծուն, եւ դրա համար նա ցնտությունով հնձեց։ Եղբաներ քուրեր, մենք կարդում ենք, դուք 3 ավետարանում էլ կա, Մարկոսի ավետարանում, Մաթեոսի ավետարանում, ասենք 26-րդ գլխի մեջ, Մարկոսի ավետարանի 14-րդ գլուխ եւ Հովանի 12 գլուխներում մենք կարդում ենք Մարիամի մասին, թե ինչ արեց Մարիամը։ Ես կարդամ միտեղ, օրինակ Մաթեոսի 26-րդ գլխում տեսեք ինչ ասում էստեղ, Մաթեոսի 26-րդ գլուխ 6-13 համարները, ուրեմն ու երբ Հիսուս Բեթանիա էր, որոց Սիմոնի տունը, կին մե եկավ անոր, որ ուներ ծանրագին յուղի շիշմը, եւ թափեց ծանր գլխու վրա, երբ անիկա սեղանը նստած էր,
Իվանոր աշակերտները տեսնելով դժվարացան ուսին. Ինչու այս կորուստը լա, քանզի այդ գյուղը կրնար սուղ գնով ծախվիլ և աղքատներուն տրվիլ։ Եվ Հիսուս իմանալով Սավանոց, ինչու անհանգիստ կնեկինը, քանզի ասիկա բարի գործ մը գործեց ինձի, վանզի աղքատները ամեն ատեն ձեզի հետ ունիք, բայց ձիս ամեն ատեն չունիք, վանզի ատիկա է այդ գյուղը իմ մարմնիս համար, իմ թաղումիս համար լրավ։ Ճշմարիտ կսեմ ձեզի, թե բոլոր աշխարի մեջ, ով որ այս ավետարանը քարոզի, աթոր հրասնալ պիտի խոսվի իրեն հիշատակը լալու համար։ Ուրեմն, այստեղ մենք տեսնում ենք, որ ոչ միայն Հուդան, այս երեք տեղերում, որ կարդանք, հասկանանք, որ ոչ միայն Հուդան իզուր կորուստ համարեց, այլ նաև մյուս աշակերտներն էլ համարեցին, ինչու այդքան թանկ յուղը կոտրել Հիսուսի ոտքերի մեջ, ու երբ որ կոտրեց, անուշահոտությունը տարածվեց։ Եղբայրներ քուրեր, երբ որ մենք մեր ամեն ինչը տալիս ենք, երբ որ մեր գանձը չենք պապահում մեզ, մեր գանձը տալիս ենք տիրոջը, անուշահոտությունը տարածվում։ Եվ հետաքրքիր է, եղբայրներ քուրեր, բայց Հիսուսը ուրիշ գնահատական տվեց, ասեց, թողեք այդ գնոջը, նա իմ թաղումիս համար արավ։ Մարդկանց կարծիքը եղբայրներ քուրեր ուրիշ էր, բայց Հիսուսի կարծիքը ուրիշ էր։ Ինչ այդ յուղը, եթե Տերը ուզենա, ոչ միայն մի լիտր, այլ հարյուրավոր լիտրերով յուղ կտա քեզ, ինչ ես դու ափսոսում տիրոջ համար։ Եթե դու մի բան տիրոջ համար ափսոսում ես, նշանակում ա դու տիրոջը լավ չես ճանաչում, նշանակում ա դու չես տալիս։ Կան մարդիկ, սիրելի եղբայրներ քուրեր, որոնք մտածում են, որ իրանք ասենք զոհ են անում, զոհաբերություն են անում, բայց տալիս են ինչը, տալիս են են երկրորդականը, երրորդականը, որ իրանցքի պետք էլ չի, եւ համարում է, որ ինչ-որ զոհաբերություն են արել։ Օրինակ, հիշենք ասենք հենց Կայինի և Աբելի օրինակը։ Աստծո խոսքի մեջ ասում է, որ չորրորդ գլխի, ծննդոտ չորրորդ գլխում կարդում ենք, որ, տեսեք ինչ է, ուշադիր, որ կարդանք, ասում է, և Աբել ինքը, չէ, և երրորդ խոսքից, չորրորդ գլուխ երրորդ խոսքից, և եղավ, որ ժամանակ եմ, եթե Կայեն երկրի պտուղեն տիրոջը ընծա բերավ, ընծա է, նվերա, Կայենը նվերա բերել, և չորրորդ խոսքում հաջորդ ասում է, և Աբել ինքնալ իր ոշխաներում առաջնիկներեն ու անոնց պարարտներեն բերավ, և Տերը Աբելի ու անոր ընծային նայեցավ։ Եղբայրներ քուրեր, ընծայ է բերել, ասում ես տիրոջը ընծայ եմ տալիս, բայց Տերը չնայեց այդ ընծային։ Բայց Աբելը ինչը բերեց, նախ առաջնեկներից ընտրեց, առաջնեկների մեջ էլ պարարտները ընտրեց, և Տեր ինչ արավ, և Տերը նայեցավ։ Հեշտ չի, երբ որ դու թանկ բանն ես տալիս, կարծես թե ուզում ես լաց լինել, մենք ուրիշ օրինակներ կբերենք, եղբայրներ քուրեր, բայց Տերը նայեցավ, և Աստված, մենք տեսնում ենք, որ հաճելի եղավ տիրոջ համար։ Եվ եթե մենք նայում ենք սիրելի եղբայրներ քուրեր, այդ ժամանակա, որ օրինակի համար, երբ որ մենք նայենք Մաղաքյա մարգարության մեջ, Մաղաքյա մարգարության մեջ, այնտեղ այսպես է ասում, որ ուրեմն Մաղաքյա մարգարության մեջ, առաջի գլխի մեջ, կարդում ենք հետևյալը, 7-ից 8 համարները, չէ, 6-ից կարդամ ավել լավա, տղան իր հորը ու ծառան իր տիրոջը պատիվ կնե, եթե ես հայր եմ, իմ պատիվը սուր է, մենք ասում ենք հայր մեր, բայց հորը տենց են հարգում։ Հիմա շարունակություն տեսեք, եթե ես հայր եմ, իմ պատիվը սուր է, և եթե Տեր եմ, ինձ մեր վախնալը ուր է, կսեց ձեզի զորած Տերը, ով քահանաներ, որ իմ անունը սկանարգեք, և դուք կսեք, քու անունը ինչ բանով անարգեցինք, իմ սեանից վրա տիղց հասկ մատուցանեք։
ու կսեք, քեզ ինչով բղծեցինք, տիրոջ սեղանը անարգեսելովնիդ։ Հիմա տեսեք, ասում են, երբ կույրը զոհի համար կմատուցանե գեշ չէ, աղե անզանեկա քո իշխանի տնցայ է, միթե քեզի պիտի հաճի, կամ քեզ սիրո պիտի ընդունի, կսես զորաստերը։ Հիմա մի հատ քո իշխանի համար զոհ արա, մի հատ ոշխար կույր, մի հատ ոշխար կամ մի հատ կաղ, մի հատ ոշխար տարընծայի քո իշխանին նվեր, որ նա է տեսնի կաղա, ինչ կասի քեզ, կհավանի քոս։ Եղբաներ քուրերը, տիրոջը պետ չի, ոչ ոշխարը, ոչ կարը, ոչ էլ մի, ոչ մի անասուն պետ չի տիրոջը, իմս են երկրի կանտարի բոլոր գազանները, ինքն ա ստեղծել, դու տալով դա քո վերաբերմունքն ես ցույց տալիս, Աստծո նկատմամբ, ինչպիսին ես դու տալիս, կաղ ես տալիս, կույր ես տալիս, թե ամենալավն ես տալիս, գազն ես տալիս, դա ուղղակի նկարագրում ա քո վերաբերմունքը, դա ցույց ա տալիս քո վերաբերմունքը Աստծո նկատմամբ, որ դու իրան ինչքան ես սիրում, եթե դու մեկին շատ ես սիրում, կաղը չես տա, կույրը չես տա, եղբաներ քուրեր, դրա համար դա չի համարվում, որ դու ցանեցիր, ցանելը նայա, որ դու անպայման եղբաներ քուրեր, ցանելը նայա, որ քո բանից ես տալիս, քո գանձից ես տալիս, ամենաթանկն ես տալիս, այդ դեպքում դու 100%-ով պիտի հնձես, ծորենի սերմերը պիտի հնձես, առած սերմերը, դրա համար սիրելներս, մենք շատ ուրիշ ձևով պիտի խոսենք, որ հասկանանք, եւ օրինակ եմ ուզում նաեւ մի հատ բերեմ, նաեւ մի հատ ուրիշ օրինակ եմ ուզում բերեմ, հետաքրիրա սիրելներս, մենք տեսնում ենք, երբ որ ծննդոս գրքի մեջ նայում ենք, ասենք բանը, այդ ծննդոս գրքի մեջ տեսնում ենք, թե ինչպես ասենք, երբ որ Հակոբը բաներ ասենք, Հակոբը իր տղաների հետ բանում Քանանի երկրում էր, այդ ժամանակ սով եղավ, բայց Եգիպտոսում ասված արդեն Հովսեփի միջոցով 7 տարի առատ առատություն եղավ, Եգիպտոսի մեջ մեծ գանձեր էր հավաքել, ծորենի մեծ պաշարներ կար, ու երբ որ սովը հասկացավ, Հակոբը իր որդիներին գրկեց, որպեսի ընդեղից ծորեն բերեն, ու երբ որ գնացին ծորեն բերելու, եղբաներ քուրեր, երբ որ ծորեն գնացին բերելու, առաջի անգամ, այդպես ասենք բանը, ինքը Հովսեփը իմացավ իր հարցուփորձ արավ, իմացավ, որ իր եղբաներն են, բայց ինքն իրան չհայտնեց, նու այս պատմությունը շատ հուզիչ պատմություն ա, դու կարող եք կարդալ ծննդոց 42-րդ գլխից սկսած, ես կարճ եմ ուզում ասել, հիմնական միտքը, որ ուզում եմ ասեմ, եւ երբ որ գնացին առաջի անգամ բերեցին, հիմա նորից պաշարը վերջանում էր, նորից Հակոբը ուղարկեց իր որդիներին, բայց այնտեղ, երբ որ իրանք պատմել էին, որ իրանք հայր ունեն, 12 որդիներ են, մեկը չկա, բացել ա, եւ այդ ժամանակ ասեց, դե ուրեմն դուք գնացեք Բենյամինին չէին տարել, ու երբ որ Շմավոն, այսինքն երկրորդը, Ռուբենից հետո Շմավոնն էր, ասավ, դե որ այդպես ա Հովսեփը, ես երես բանին բանտի մեջ կպահեմ, մինչև որ դու գնաք հետ վերադառնաք ու ձեր եղբորն էլ ձեր հետ բերեք, Բենյամինը Հովսեփի միևնույն մայրից էին, Ռաքելից էին, եւ ասավ, որպեսի բերեք, տեսնեմ դուք լրտեսներ եք, թե իսկապես ասենք ձեր պաշարը պրծել ա, բայց Բենյամինը Հակոբի համար շատ սիրելի էր, եղբաներ քուրեր, գանձ էր կարծես թե Հակոբի համար, հիմա եկել են, պատմեցին Հակոբին, որ այսպես, այսպես, ու երբ որ նորից հասկացավ, ասաց, դե գնացեք էլի ծորեն բերեք, բայց Հուդան ընտեղից ասեց, որ եթե մենք Բենյամինին չտանենք, այս մարդու երեսի առած չեն կանական, որտեղ ինքը ասել էր, առանց ձեր փոքր որդու ձեր եղբորը չգաք,
Հակոբը տեսեք ինչ ասեց. Ծննդոց 42-րդ գլուխ 36 խոսքում. Եվ անոնց հայրը Հակոբ ստավ անոնց. Զիս անորդի թողեցիք, Հոսեփը չկա, Շմավոն չկա, Բենյամինն էլ պիտի առնեք, ասոնց ամենը իմ գլխուս եկավ. Եվ Հակոբ հաշարունակեց խոսել եւ ասել. 38 խոսքը, բայց Հակոբ ասավ, «Ի որդիս ձեզի հետ չիչն է, մազի անոր եղբայրը մեռած է, քանիկա մինակ մնաց, եւ եթե ձեր եղբայրը ձեր երթալու ճամփուն մեջ անոր փորձանք մե պատահելու լա, իմ ճերմակ մազերը ստրտությունով գերեզման պիտի չեսնեք»։ Հակոբի համար շատ դժվար էր Բենյամինին բաց թողելը, Բենյամինին տալը, ծերության որդին էր։ Եվ դրա համար սիրելի եղբայրներ քուրեր, բայց երբ որ տղաները ասացին, որ առանց դրա մենք չենք կարող գնալ Եգիպտոս իր առջև կանգնել, որովհետև ինքը պայմանադրել, առանց ձեր եղբորը չգաք։ Եվ Հակոբը տեսեք, երբ որ Հակոբին ասացին, վերջապես համոգ Հակոբը համաձայնվեց, եւ 43-րդ գլուխ 14 խոսքում այսպես ասեց Հակոբը, Ծննդոց 43:14. Եվ ամենակարող Աստված ձեզի շնոր գտնել տա այն մարդուն առջև, որպեսզի ձեր մյուս եղբայրը ու Բենյամինը թող տա ձեզի, այսինքն Շմավոնը, եւ ես եթե անզավակ մնալու եմ, թող անզավակ մնամ։ Այսինքն Հակոբը համաձայնվեց գանձը իրա, իրա շատ սիրելի որդուն, ասես, եթե անգամ պետի մնամ անզավակ, եթե անգամ մեռնի, ուրեմն թող մեռնի։ Եվ դրանից հետո, երբ որ գնացին եղբայրներ քուրեր, հիմա պատմությունը իհարկե շատ հուզիչ է, երբ որ գնացին, ասենք, տեսան, ներկայացան, Հոսեփը չկարողացավ դիմանալ, դուրս եկավ, ուրիշ սենյակ լացեց, եւ հետո ինչ տեղի ունեցավ Հոսեփը, կարդում ենք, որ դրանից հետո ճանապարհ դրեց նրանց ծորենի խուրց, ուրեմն առատ կերակուրով ճանապարհ դրեց, եւ ծննդոց 45-րդ գլխի մեջ 25-28 համարներում կարդում ենք, 45-րդ գլուխ 25-28 համարները. Եվ անոնք Եգիպտոս ելան ու դեպի Քանանու երկիրը իրենց հորը Հակոբի գացին, Եգիպտոսը ելան ու դեպի Քանանու երկիրը իրենց հորը Հակոբի գացին, եւ անոր պատմեցին ասելով, Հովսեփ տակավին ողջ է ու Եգիպտոսի բոլոր երկրին իշխան Անիկա է։ Եվ Հակոբի սիրտը մարեցավ, քանզի անոնց չհավատաց, իր տղաները իրան պատմում են, բայց ինքը չի հավատում։ Եվ անոնք պատմեցին Հովսեփի բոլոր խոսքերը, զրոնք իրենց ասելով, երբ տեսավ Հովսեփի դրկած կառքերը զինք տանելու համար, անոնց հորը Հակոբի հոգին ողջեցավ, եւ Իսրայել տակավին ողջ է, եւ Իսրայել ասավ, «Բավական է, իմ որդիս Հովսեփ տակավին ողջ է, երթամ ու մեռնելս առաջ տեսնեմ Զանիկա»։ Եղբայրներ քուրեր, երբ որ Հակոբը համաձայնվեց Բենյամինին տալ, Բենյամինին բաց թողնել, այսինքն իր թանկագինը, իր սրտի սիրածը, երբ որ թողեց, ինչ վերադարձավ, կարքերը եկան տանելու, ծորենի կարքերը եկան պաշարով, եւ ոչ միայն պաշարով եկան, այլ եկան Հակոբին էլ տարան Եգիպտոսի երկիրը, Գեսեմի երկիրը, որ ամենալավ տեղն էր։ Փառք Տիրոջը, սիրելի եղբայրներ քուրեր, եթե դու քո գանձն ես տալիս, եթե քո սրտի խորքի այն բանն ես տալիս, ինչ որ քո համար թանկ է, անպայման դա պտուղ է տալիս, անպայման ծորենի խուրցերով ետ ես վերադառնում, եթե ինչպես կարդում ենք Սամոսի մեջ, անոր արդյունքով կցանե, ցնծությունով կհնձե, արդյունքով ցանեց Հակոբ, արդյունք լացում էր, որ տալիս էր բանին, Բենյամինին, բայց ցնծությունով հնձեց, անոր լալով կերթա, ցանելու սերմը տանելով, անշուշտ ցնծությամբ ետ դառնա,
իր ծորենի խորցերը բերելով։ Այո, սիրելի եղբաներ, քուրեր, բայց հարց առաջանում, մենք ունենք սերմ ցանելու, թե չունենք, բայց մենք կարտում ենք, որ կարտում ենք երկրորդ Կորինթացից 9-րդ գլխի 10-րդ խոսքում Պողոս Առաքյալ այսպես ասում, երկրորդ Կորինթացից 9-րդ գլուխ 10-րդ խոսքը, երկրորդ Կորինթացից 9-րդ գլուխ 10-րդ խոսքը, այսպես ասում մեր սիրելի Առաքյալը. Եվ անիկա, որ սերմ ցանողին սերմ կպարգևե, և կերակուրի համար հաց, ձեր սերմանի կպարգևե և ավելացնե, ու ձեր արդարության պտուղները շատացնե, որպեսի ամեն բանի մեջ հարստանակ ամեն կեր պարատությունով, որ մեր ձերքով կպատճարե գողություն տալ Աստծո, սերմ ցանողին Աստված սերմ ապարգևում, և կերակուրի համար հաց, բարդ տիրոջը եղբաներ քուրեր։ Այո, սիրելի եղբաներ քուրեր, երբ որ մենք տալիս ենք, Աստծուն ամենաթանկն ենք տալիս, անհնարին ա, որ դա չվերադառնա։ Սա օրենք ա եղբաներ քուրեր, երբ որ մենք իմիջայլոց ասենք, այն ինչ որ մեզ համար մի բան արժեք չունի, երբ որ մենք դա ենք տալիս, դա չեղավ, որ ցանեցիր դու, դե եթե չես ցանել, չես էլ ընձելու։ Ես հիշում եմ, երևի մի 10 տարի առաջ կլեր, կամ 15 տարի չեմ հիշում, մի հատ քույրիկ զանգեց մեր տունը և ասեց, հրատ եղբայր, ես մի հատ շկաֆ կա, ուզում եմ նվիրեմ բանին, նվիրեմ ճամբարին, ասի փառք ասու, քույրիկ ջան, լավ ես անում, որ նվիրում ես, ինձ ասեց մեքենա բան կազմակերպի, որ գան ճամբարի, տանեն ճամբար, լավ ասի, կանեն քույրիկ ջան, հետո մոռացա ես այդ բանը, անցավ որոշ ժամանակ, քույրիկը սկսեց նորից զանգել, հրատ եղբայր բարի, հրատ եղբայր կազմակերպի տար, ես էլ ասում եմ ամար, տես քույրիկը չի այսքան շատ մտահոգված, որ մենք շուտ տանենք, հետո լավ, որ այդպես ասեց կազմակերպեցինք, տեսնենք, որ իրա տան ավելնորդ բանն ա, ինքը ուզում ա ուղղակի իրա տնից անի։ Հիմա ինչ է կարոտ, մարունն եղա, որ շկաֆ ա նվիրում, բայց մյուս կողմից ինչ անում, մյուս կողմից իրա գործն ա անում, տանը ուզում ա, որ իրա տունը ազատի, հիմա դա եղավ ցանել, արդյունքով ցանելու դեպքում ա, որ դու պետք է առատությամբ ընձես, սիրելի եղբայր, սիրելի քույրիկ, այն ինչ որ քեզ պետք, եթե դու շպրտում ես, ցանում ես, դա ցանել չի նշանակում, նորից եմ կրկնում, արդյունքով ցանելը առատությամբ պիտի հնձես։ Այո, հոգևոր սերմերը ցանելը եղբաներ քուրեր, հոգևոր ես հնձում, մարմնավոր ես ցանում, մարմնավոր ես հնձում։ Դրա համար սա այս կանոնը մենք պետք է լավ իմանանք, սիրելի եղբաներ քուրեր, որբևայրի կինը, որը հիշում եք, որ որբևայրի կինը, որը հարուստները գալիս էին գանձանակի մեջ շատ բաներ էին գցում, ամեն մեկը բավական մի գուցե գումարներ էին գցում, բայց մի որբևայրի կին եկավ և ընդամենը երկու լիմա ձգեց, որ մի նակարակի տա, և Հիսուսը նայում էր, թե ով ինչքան ա ձգում, այո Հիսուսը տեսնում ա, թե ով ինչքան ա գանձանակի մեջ գցում, նայում էր դա, և տեսավ, որ իս որբևայրի կինը ընդամենը մի լումա գցեց, և ասեց, այս վերջինը բոլորից ավելին ձգեց, բոլորը զարմացան ասին, չէ որ նրանք մեծ գումարներ են գցում, այդ ոնց եղավ, որ ինքը ավելի շատ գցեց, նրանք բոլորը իրանց ավելնորդներից տվեցին, իսկ այս կինը իր ամենավերջինը տվեց, պարտիրոցի եղբաներ քուրեր, ոչինչ չխնայեց Հիսուսի համար, Մարիամը կոտրեց, դա որ իրա ուժիտն էր, եղբաներ քուրեր, կոտրեց և թափեց, որ բավական գումար էր, եղբաներ քուրեր, շատ մի տարվա աշխատանքային գումար էր դա, չխնայեց ոչինչ,
Iisusi hamar chi kareli vochinch khnael. Yete du khnaum es mi ban da uremen vosh vok kes chi asum tur. Du partadis chi vor tas. Baz yete talis es avelort mi tur. Ktselune mi tur. Du anpisin vor tiro chachelni vor avetsukov kes yet veradarna inchpes Solomon-e 1000 garzohets 1000 voshkhar zohets. Բայց 2-3 տարի հետո 120,000 զոհեց, արատությունով վերադարձավ։ Եղբայրներ քուրեր, պատմում են մի օր, ասում են մի հատ Հնդկաստանում մի պաշտամունքի ժամանակ բերում են մարդիկ, բերում են իրանցնվերները, մեկը ձուա բերում մի քանի հատ, թարմ ձու, մեկը բանանա բերում, մեկը, չգիտեմ, բրինձա բերում, ամեն մեկ ինչ-որ մի չափի բերում են, բայց մի հատ կին ոչինչ չի բերում, չունի, ոչ մի բան չունի բերելու, նա վերցնում է այդ պարկը, պարկով են բերում, պարկը վերցնում է դնում քարի վրա նստում, ու ասում է, ես ոչինչ չունեմ, ես ինձ եմ տալիս քեզ Տեր Աստված, ոչինչ չուներ, բայց ինքը իրան տվեց տիրոջը, ամենաթանկը դա էր, Փառք տիրոջ եղբայրներ, սրտանց ասենք փառք ես Տեր, եթե դու, նորից եմ կրկնում, եթե դու տալիս ես թանգը, գանձը, դու անշուշտ հնձես, եւ մի տեղ էլ ուզում եմ կարդալ սիրելիներս, առաջին Կորինթացին 3-րդ գլուխ 12 խոսքից հետեւյալն են կարդում, եթե մեկ այս հիմի վրա կշինե ոսկի արծաթ պատվական քարեր փայտ խոտ եղեք, Ամեն մեկը գործը հայտնի պիտի լա, քանզի օրը Երևան պիտի հանե, վասի կրակով պիտի հայտնվի, եւ ամեն մեկը գործին ինչ տեսակը լալը կրակը պիտի փորձե։ Ուրեմն դու կարող ես շինես, այդ նույն հիմի վրա կարող ես շինել ոսկի արծաթ պատվական քարեր, եւ բացի դրանից նաեւ փայտ խոտ եղեք։ Փայտը խոտը եղեքը կրակով ասնելուց ինչ ալելու։ Կրակով ասնելուց այրվելու է, չի մնալով ոչինչ, բայց ոսկին արծաթը եղբայրներ քուրեր ավելի կմաքրվի։ Մեր կյանքում կան տեսանելի բաներ, որ մենք տեսանելի ձևով ենք անում մյուսներին երևալու համար, դրանք այդ փայտ խոտ եղեկն են, դրանք այրվում գնում են, դրանք երկինք չի մտնում, բայց մեր կյանքում կա նաև անտեսանելի բաներ, որ մեր ներսում է, որ ոչ ոք չի տեսնում։ Երբ որ ես գնում եմ առանցին աղոթք եմ անում, կամ ասենք առանցին մի բարի գործ եմ անում, որ ոչ ոք չի իմանում, դա անտեսանելի կողմն է, դա ոսկի արծաթ կամ պատվական քարերը, որ անցնելով, կրակով անցնելով ավելի ամաքրվում։ Թող Աստված օգնի մեզ, եղբայրներ քուրեր, ասենք փառք ես Տեր, օգնիր մեզ Տեր, որ մենք ամենաթանկ սերմը, ամենաթանկագին գանձը նվիրենք ես, թեկուզ մեզ համար դժվար կարող ալինել, մեզ համար ծանր կարող ալինել, կարող ալ մենք նույնիսկ լացի պատճառ դառնա, բայց մի նույնն է, Տերը այդ անելուց հետո դու ցնծությունով պիտի հնձես, օրհնյալ լինի տիրոջ անունը, սրտանց ասենք փառք ես Տեր, կանգնենք աղոթքի եւ խնդրենք, որ Տերը մեր սրտերը բաքրի, ուղի այնպես, որ կարողանանք մենք, կարողանանք մեր ամենաթանկը, որ մենք պահել ենք միայն ինձ համար, այդ ինձ համար չլի, այդ ամենաթանկը տիրոջ համար տանք, աղոտ կանենք սրա համար։